Գործից դուրս մեկ հարց կարելի է։ Երեք ինչ որ մեկն ասել էր, թե իբր դուք մահացել եք։ Ո՞վ է երեք։ Ո՞վ է ձեր հեռախոսազանգին պատասխանել։ Ես մահացել եմ։ Ձեր հեռախոսազանգին ո՞վ է պատասխանել։ Ես չգիտեմ ո՞վ է պատասխանել։ Այդ ինֆորմացիան որտեղից։ Դուք չեք եղել։ Սամվել Ալեքսանյանի ոչով լրագրողի։ Սամվել Ալեքսանյանի ոչով որը լիշի։ Անհամարտ իրա ոչով։ Ես որոյցի մեկին չեմ ուզում նմանել։ Ես ինքս նման եմ, եկեք, ես չգիտեմ, մահացել եմ, ես այդ խոսում եմ։ Ո՞վ է երեք ձեր։ Ձեր հեռախոսին պատասխանը ո՞նց է ասել։ Բայց ինչ իմ անում։ Ո՞մոտ եք թողել ձեր հեռախոսին։ Իմ հեռախոսս թողում եմ, աշնանգի վարիմ եմ թողում, վարորդի մոտ եմ թողում, իմ պամոշնիկի մոտ եմ թողնում։ Դուք այդ հրապարակումը կարդացիք։ Ես չէ, ես այդ բանը չեմ կարդացել։ Առաջ եմ կանգնել։ Բայց հետո ձեզ ո՞վ է զանգարարել։ Ասում են, որ միշտ չէ որ զեկուցվի։ Միշտ չէ։ Չեք ուզում պարզելով է ձեզ մահացած համարել։ Այդ ցավը տարի մեջ ով մահացածը համարել ես։ Ես չեմ ելի, ի՞նչ են գրել։ Ես հարց ես ձեզ ուղեմ, խնդրում եմ։ Զանգարել են ձեր հեռախոսին, ձեզ են խնդրել, ասել են պարոն Բեգլարյանը մահացել է։ Գնացել է։ Երևի մարդը ասել է ուզել որ ես կամ մահանամ կամ կատակարել, ի՞նչ ասում։ Պարոն Բեգլարյան, դուք բիզնեսով եք զբաղվում, ինչու համահայկական հիմնադրամին գումար չփոխանցեցիք։ Ո՞վ ասես չեմ։ Փոխանցել եք։ Ուրեմն գլխավոր գործընկերն ես եմ եղել։ Հանձինս Արարատ բանկի եւ 40 միլիոն փոխանցել։ Այս տարի։ Եվ ես հանրապետությունում խոշոր վճարողների օգնության տեղը 4-րդ տեղը։ Գնացեք եւ բարձեք։ Ես ինչպես կարող եմ չօգնել։ Համայնքան հիմնադրամը դա մեր լավագույն հիմնադրամներից մեկն է եւ մենք պետք է ազգովի օգնենք եւ դա շատ բարի գործ է եւ մեր ճանապարհաշինության եւ ամեն ինչի։ Պարոն Բեգլարյան, Սերժ Սարգսյանը կրկին ձեր ընկերն է, նրան ձեր մտերիմ համարում եք։ Նա իմ ընկերն եղել է, կա ու մնալու է։ Դա գաղտնիք չէ։ Ձեր ընկերոջը ճանաչելով կարող եք ասել, որ նա հապշտակություն չի արել կամ արել է։ Համոզված եմ, որ դա այնքան փոքր գործ է, որ դա նույնիսկ ծիծաղելի է։ Սերժ Սարգսյանն այդ ցիմեղադրան կարոշկա։ Ինչ ավելի մեծ գումարի, հա։ Ոչ, ընդհանրապես Սերժ Սարգսյանը ոչ հապշտակող է, նա օրենքի տարին միշտ համահուն չէ, պարոն Միրագործն է։ Ես այդպես փոքր գործ ասել եմ։ Ուրեմն սա գործ չկա։ Սա իմ համար, ինչպես ասեցի, անլուրջ ծիծաղելի է։ Այնտեղ ես ըստ իմ ինֆորմացիա է, որ այդպես եղել է Սերժ Սարգսյանն է։ Այդ մրցումի ժամանակ եղել է, այդ երկրորդ ընկերոջ։ Ինչու բենզինը թանկացավ։ Ինչու բենզինը թանկացավ։